Երբ անլուսնկա ու պարզ երկնքում աստղաբներ են երևում նորից, բնակալներով իրենց հատուկենտ կամ թխսկան հայցող ձվակույտերով, երբ իր սև կաթով գիշերը բարի շեկ լուսաբացն է մայրաբար սնում, կրկին խոսում է հայրությունն իմ մեջ, աշխարհի բոլոր որբ մանուկներին որդեգրելու այն միտքը կպչուն, որ սոսնձվել է իմ հիմար սրտին ու դարձել նրա թաղանթը երկրորդ։ Այդ միտքը նորից կրկին վերստին ճչում է իմ փակ երակների մեջ։ Ուզում եմ, որ ինձ հայրիկ ջան կանչեն աշխարհի բոլոր, բոլոր ծայրերից։ Ուզում եմ, որ գան թղթերս խառնեն, քաշեն մազերս, նստեն ծնկներիս, պաչպչվենք ամուր և պարզ նկատեմ իմ իսկ սեփական նմանությունը բոլորի դեմքին, շարժուձևի մեջ, շեկ լինեն թե թուխ, աղջիկ թե տղա։ Ես կասկած չունեմ, որ եթե հանկարծ գա մի հարցասեր և ինձ քնածիս, ինչպես որ հարկն է դեռ չարթնացածս, հարց տա. «Ի՞նչ ես դու ամենից առաջ»։ Ես կասկած չունեմ, որ դեռ չզարթնած, դեռ քունը գլխիս, ամենից առաջ ես հայր եմ, կասեմ։